Ինչեր վերջ համոզված էին, որ պետք է արդարություն լինի, որովհետև ոմանք տղամարդու խոսք էին տվել, ու իրանց խոստումը չկատարեցին, որտեղ իրանք տղամարդ չեն, ու ես հաստատ համոզված եմ, եթե հանգարցակի ես ասեմ մեր հայ ժողովրդին, որովհետև ես չեմ կարող բոլորին համեմատեմ տականքների հետ, հաստատ իմ թիկունքում մեծ բանակ կունենամ, ոնց որ առաջի օրը, որ կանգնեցրեցին, կանգնեցրեցին, որովհետև չէինք ուզում ավել արյուն թափվել, բայց այս պահին շատ իսկականից եմ ասում, շատ եմ ափսոսում այդ կանգնեցնելու համար, երբ որ պահին ուզենանք մենք կանգնենք մեր ամբողջ հայազգը մեր թիկունքինը, անկախ նրանից մենք լինենք Հայաստանում, արտասահմանում, բոլոր տեղերում մեր թիկունքին կանգնած է մեր ժողովուրդը, ու չեմ կասկածում, առաջինը գյումրեցիները։ Մենք այսքան ժամանակ լռել ենք, սպասում ենք, որ արդարություն կլինի, որովհետև մեզ խոստացել էին, բայց այդպես էլ չեկավ այդ արդարությունը։ Այսինքն դերթապատճառը չբացահայտեց։ Մեկը մեր երկրի նախագահը։ Մենք 2016 թվականին նամակ ուղարկեցինք պաշտոնական երկրի նախագահին և խնդրեցինք, որ մեր կողքը մենք մարդ չունենք, մենք 4 հոգով ենք մնացել։ Հարգելի պարոն նախագահ, խնդրում ենք, որ վերցնեք ձեր հովանուտակ այս ամեն դատավարությունը և բացահայտեք այն ամեն ինչը, ինչ որ կատարվելա ոչ թե Պեռնակովի ձեռքով, այլ մնացած այն անձանց ձեռքով, ում դատավարության ժամանակ հայց ներկայացրեցին դաշտային փոստային այն համակարգն, որ չի կարա չունենա մի հատ հասարակ զինծառայողի տվյալները, թեկուզ որ լինի Ռուսաստանի դաշտության չգիտեմ որ երկրում, եթե գնացինք թամ Պեռնյակովի տունը եսին որ խուլ գյուղում, այդ հասարակ քաղաքացիները, զինծառայողները ոչ մի բան չեն, Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից նամակ եկավ, որ մենք պատրաստ ենք ձեզ օգնելու, տեսանք ինչքան օգնեցիք, նույնիսկ դատավարության առաջի օրը իմ փաստաբաններին չեն թողում մտնել դատարան, դա կազմակերպել էր էլի Հայաստանի Հանրապետության նախագահան, որը հրաման էր տվել Լեննականի վարչության պետին, որ թույլ չտաս մտնեն այնքան ժամանակ, մինչև ոչխար դատավորը սկսի դատը, մենք խնդրում ենք, ասում ենք, մենք չենք հասկանում դատավարությունից, քրեական գործից չենք հասկանում, մենք սենց բան չենք տեսել, որ կան մերձի սպանել, մի հատ էլ մենք մեղավոր լինենք, համբերեք, սպասեք, թո մեր իրավաբանները գան, մեր պաշտպանները գան, որ հասկանան ինչ եք ուզում, ոնց եք սկսում ես դատավարությունը, ինքը չարչել ես, չկանգնացրես դատը այնքան ժամանակ, ինքը դատավարությունը շարունակեց, ինքը իր ուզածը արեց, և հետո բերեցին, ընստեղ դրեցին դատավարությունը, որ երևի ստե ավելի հարմարավետեր է ստան մեջ, քան այդ ռազմաբազայի այդ խուցը, աթոռը չկար նստելու, սեղան չկար նստելու, փաստաբանների հետ կոպիտ խոսալ, մեր հետ կոպիտ խոսալ, որտեղ ուզում եք նստեք, ոնց ուզում եք արեք, չգիտեմ, էսի էս ամեն ինչը ինչ ա ուզում իրանից ասի, ինչ ա ուզում իրանից ներկայացնի, այսքան բան սարքելուց հետո, այսքան կռիվ տալուց հետո, տեսեք հունվարի 12-ին 2015 թվականի ամբողջ Գյումրին կանել էր ոտքի, ես մինչև իմ կնոջ հետ Երևանից հասածտե, ես չեմ իմանում ով ա մտե, խի ա մտե, ինչի համար են մտե, մենք չգիտենք, արդեն բոլոր գյումրեցիները, որտեղ այնքան թասիբ ունեն, Ղարաբաղցի ու Գորիսեցի չեն Սերժի նման, մյուս ղեկավարների նման, որ ոչռագործի նման նստել են կառավարության շենքի մեջ, ասում են Ավետիսյանների գործը պետք է քննի քնչական կոմիտեն, եթե քնչական կոմիտեին դուք չեք թողում, որ քննի, որ չասի, որ ասի այն ամեն ինչը, ինչը որ գիտի, ոնց պետք է այդ ամեն ինչը լինի, ամեն ինչին կարա նիստ լինի, ամեն բանին կարա նիստ լինի, էսի մի հատ ցեղասպանություն ա փոքր, որ այս տողմից, այս ընտանիքից էլ ոչ մեկ չկան, եթե ինչ-որ բան կա, ինչ-որ չկա, ես չգիտեմ, բայց արդեն ամեն ինչ հասկանալի ա, որ այս պետությունը պետություն չի նախ, առաջի իսկ օրվանից վախցնելով մեզի, հա, կոնկրետ վախացնելով, կոնկրետ սպառնալիքներով, ամեն տեղերից մեզ ստիպեցին, որ կանգնացրեք միտինգը, կրիմինալ աշխարհից էլ նշեմ, ինչի համար կանգնացնենք միտինգը, ես հասկանալով լավ, որ ոչ թե այս ժողովուրդն է մեղավոր, այ ոստիկաններն են մեղավոր, շատ ոստիկաններ չուզեցին ժողովրդին բան ասեին, խփեին, հարվածեին, որտեղ գիտեն, որ պատժվողը ոչ թե ոստիկաններն են, այ ժողովրդներն են,
Այ ժողովուրդը որ կռիվ էր տալի, պայքարում էր որ բերեք, բացահայտեք, որ ճիշտը ասեք, որ արդար լիներ, որ ամեն ինչ պարզ լիներ, որ այսօրվա օրով ոչ մի բան չկարողացա, ոչ մի բան չիմացանք ու չեղել, ու չենք էլ երևի իմանա, երևի որն է, որ հաստատ էլ չենք իմանա, քանի որ խոսքի նախագահի պատվիրակությունը մեծ էր, եկավ Գյումրի, մեզի համոզեց, ժողովուրդ ջան, նախագահ ձեր կողքին է, ինչ խնդիր լինի ձեր համար կանի, մեր խնդիրը մեկն էր, ոչ փող, ոչ իշխանություն, ոչ պաշտոն, արդարություն է ընտանիքի սպանության վերաբերյալ, բայց տեսանք ինչքան եղավ, այնքան եղավ, որ մինչև արդեն մի տարի 8 ամիս է արդեն 7 ամիս այս տան մեջ արունը լցած, մեզի չթողեցին, որ մենք մաքրենք, սրբենք, մեկա որ չէիք թողալու, չէիք բացահայտելու այս ամեն ինչը։ Առաջի օրվանից խաբեցին տան աղջիկը, հելելա, զարթնելա, երևի որ, չգիտեմ, բոլոր հեռուստատեսություններում էլ կլինի այդ կադրերը, որ տան աղջիկը սկի տեղյակել չի եղել, որ քանի հոգի են մտնում այս տուն։ Տեղյակ ա եղել մենակ այս սենյակի պարկողները, մեկ էլ մյուս սենյակի պարկողները։ Եթե այս տան աղջիկը, որ զարթուն լիներ, հետը խոսար, ասեր, ես կզանգեմ ոստիկանություն, հաստատ իր հեռախոսի վրա իր գլխի մազերը չէր հայտնվի։ Ու այդ տան աղջիկը այդ աստիճանի խփված վիճակով հեռախոսը չէր դնի գլխին կամ մազերը գլխից փոքր դներ հեռախոսի վրա։ Այդ էլ կա։ Ամեն ինչ այնքան պարզ ու այնքան հեշտ էր, որ նույնիսկ չոբանը կհասկանար, որ դա այնպես չի կարա լինի։ Այսինքն բացահայտված դուք չեք համարում այս գործը։ Ոչ, ինչու՞։ Ձեզանից ինչ որ մեկը համարում է բացահայտված այս գործը։ Ես ուղղակի հարց եմ տալի, դուք մեզ եք տալի, մենք էլ ձեզ ենք պատասխանում։ Ձեզանից ինչ որ մեկը հավատում է, որ բացահայտվել է այս գործը։ Այսօր շատ է, որ հաստատ եթե մեզ էշիտեղ դնեն, ամբողջ աշխարհին էշիտեղ չեն կարա դնեն, որովհետև մեկի աչքը մի ձեռով փակեն, հաստատ այս ձեռ չեն ունենա, որ մնացածին փակեն։ Այսինքն համոզված էլ չեք, որ Պերմյակովն է, թե չէ։ Մենք համոզված չենք Պերմյակովը, համոզված ենք, որ ներկա գտնվել է։ Առաջին իսկ օրվանից ասել ենք, որ ինքը մենակ չի։ Մենք համոզված ենք, որ Պերմյակովը ներկա գտնվել է։ Շատ համոզված եմ այն խոսքերից, որ Պերմյակովին հարց են տալի, դու ներսից դուսը լույս տեսել ես, ասում ա չէ։ Եթե մարդը չի տեսի, ասում ա չեն տեսել։ Իսկ ասում ա ինչի սպանեցիք, մանկա ասակ երեխային, ասում ա չեմ պատասխանի այդ հարցին։ Դե չի պատասխանի այդ մարդը, որտեւ ինքը չի սպանել։ Իրա հետիններն են սպանել։ Ուր են այն 7 հոգին, ուր այն հրամանատարը, որ իրան բերեց, իրան Վաշտի հրամանատար եղավ, պահեց, ահագին իրար հետ ծառայեցին, ըտից հետո սպանությունից մի քանի օր հետո չկա, գնաց ու անհետ կորավ։ Տեղը չգիտեն ու չեն կարող բերել։ Ես այսքան միլիոններ ծախսում եմ ճանապարհաշինության վրա, կարան այդ միլիոններից ընդամենը 2 միլիոն դրամ վերցնեն, ուղարկեն այդ տվյալ անձանց, որ մեզ խաբեցին բյուջեում փողել չկա, որ տանք դատավարը դատարանը փող չունի, որտա թող բյուջեից հանեն այդ 1 միլիոն դրամը տային դատարանի, դատարանը տար այդ անձանց ու պահանջեր, որ այդ մարդիկ գային ասեն, որ այս մարդը հա ճիշտ է, դիժա եղել, ես էլ հիմար էի, չհասկացա, որ բերեցիմ այդ մարդուն։ Այդ վախ խելոք էր մնում։ Ինչի համար չբերեցին, ինչի համար գումար չհատկացրեցին, ինչի համար արդարություն չեղավ։ Ինչի ես ձեզ, որտեղ իշխանություն չունեն։ Որովհետև ցանկություն չունեին ավելի շատ բերելու։ Եթե մենք այս ամեն ինչը գիտենք, որ պետական գործողությունները Ռուսաստանի հետ կապված, մեր համագործակցությունները պետության Հայաստանի, ամեն ինչը Ռուսաստանի ցանկությամբ է, բոլորս էլ գիտենք, կախնիկ չէ։ Այսինքն Ռուսաստանը ոնց հրամայեց, այդ ձևով էլ կշարժվի Հայաստանը։ Այդ դեպքում բա դաշնակից էինք, թող մի հատ պետական մարմիններով ոնց որ կարգնեն, մի հատ խնդրեին, ճիշտ ձևով խնդրեին, պահանջեին, եթե մենք իրավական հնարավորություն իրավունք չունենք իրանց ենթադրենք Ռուսաստանից հատուկ ձևով ֆերման ենթարկել կամ ստիպողաբար բերել, թող մի հատ խնդրեին այնտեղ վերևները Ռուսաստանի խնդրեին, ասեն այդ 7 հոգին մեզի պետք են, որպեսզի արտարությունը լիարժեք լինի, բոլորը համոզված լինի, որ արտար էր այս դատական քննությունը եւ այլն ամեն ինչը ճիշտ էր, թե բերեք համոզենք ժողովրդին, բերեք թող այդ մարդկանց ներկայացնենք, թող այդ մարդիկան իրանց գիտեցած իրանց ցուցմունքները տան, այս ժողովուրդն է անհանգիստ չանի, թե ինչի չբերեցին կամ ինչի չեղան։ Յուժելիդ կան անկարող ունագին, որ չկարողացանք 7% Ռուսաստանից բերեինք, հրավիրեինք, որպեսզի կային ներկայանային իրանց ցուցմունքները տային։
Այսինքն ռուսին ծառայողների հարց չներկայանալը ավելի է խորացրել ձեր կասկածները։ Բնականաբար, եթե մարդիկ ամեն ինչի տեղյակ են, եթե անմիջապես Պերմյակովի հրամանատարն է եղել ինքը, որը որ իր հրամանատարը պարտավոր իր զինվորների մասին ամեն ինչ ամեն տեղեկություն ունենալու, եթե հրամանատարը չի ցուցում տալիս այդ մարդու վերաբերյալ մենք տեղեկություն չունենք, մենք իշխանով կարող ենք համոզված լինել, որ իրոք Պերմյակովներ ու հետը մարդ չկար, կամ Պերմյակովը իրենց ներգրավված ձևով լրիվ խելացի համապատասխան զինվորի համապատասխան ընտունակություններ կամ չգիտեմ խելք ու շնորհքներ, որ կար ծառայեր կամ բերեին, որ ծառայեր։ Հետո մեզ համոզեցին, ասեցի, որ տվել ենք հայերին ռուսին, Պերմյակովին տվել են։ Հետո ասեցին, ձեր կարծիքը ոնց կուզեիք իրան պատժեիք, դե այդքան, եթե իրոք այդքանը ճիշտ էր, թող բերեին տային մեր ձեռը, հրապարակում կանգնացնեինք իրան, վառեինք, որ իմ նման շատերը, իրոքից ճիշտ է, չեմ ասում, իմ կորուստը հետ կգար, բայց հաստատ այդ կրակը ես կվառեի, որ ինքը այստան ճրակը մարեց, ես հաստատ իրան կվառեի, ու իմ նման շատերը մի քիչ իրան սրտի խորքում կփարատվեին, որ իրոքից արդարությունը մի փոքր, շատ փոքր վերականգնվեց։ Լուսինե, ինչից եք այսպես ասած, չգիտեմ, համոզված, որ Պերմյակովը մենակ չի եղել, ինչ որ գիտեմ, տանը ինչ-որ բան կար, որը տարեց հուշում, որ… Չէ, չկա տենց բան, եթե լիներ, եթե նման բան լիներ մեր ձեռքում, հաստատ ավելին կգոռայինք, բայց հանգամանքների բերումով, իրանց դատավարություն, առաջին իսկ օրվանից չեմ հավատացել, որ ինքը մենակ է եղել։ Կներեք, դուք բոլորը ներկայեք եղել դատավարությանը, այն կարևոր միջնորդությունները, որոնք որ մեր կողմից, այսինքն փաստաբանների կողմից կարևոր միջնորդությունները, որ արվել են, դուք բոլորը քաջատեղյակ եք, որ բոլորը մեր ժվել են, այն կարևորը, որից մենք սպասելիք պետք ունենային կամ ունենք, բոլորը մեր ժվել են, կասկածի տեղիք չէ, դա առաջնահերթ։ Լավ, բերեք հասկանանք այս sense մի հատ իրավիճակ, 2016 թվականի հունվարի 12-ին, 2015 թվականի հունվարի 12-ին եւ Բայանդուր եւ Երազգավորսկ միջնամասի այդ սահմանից, որ բռնեցին Վալերի Պավլե Պերմյակովին, այդտեղ կար վարչության պետ, այդտեղ կար Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգություն։ Ազգային անվտանգություն բառը հենց ինչով է կախված, նրանով է կախված, որ այդ մարդիկ այդ համակարգում աշխատելով պարտավորված են պաշտպանեն իրանց ազգին, իրանց կյանքի գնով իր պայքարելով։ Ինչի կայնան այնքան ժամանակ ընդեղ, դե դատավարական ցուցմունքների մեջ կա ու վկաներ կան, որ ցուցմունք տվեցին, կան այս ձևի բաներ, ռուսական կողմից էլ կար ցուցմունք տվող, հայկական կողմից էլ կար ցուցմունք տվող, որ կային այս ձևի մարդիկ, կայնաց էին, ոչ մի բան չէին խոսում, ոչ մի բան չէին անում, քիչ էին խոսում, չէ որ իրան բռնել են մեր տարածքի մեջ, ոչ թե նախատեսված Ռուսաստանի պահպանողական սահմանի մեջ։ Ինչի չբերեցին ազգային անվտանգության աշխատողներին, ինչի չբերեցին այն վարչություն, այն համակարգի աշխատողներին, թեկուզ որ գնդապետ էր ինքը, թեկուզ որ գնդապետ, չբերեցին որ վկայություն տար, ինքը այդ գործով վկա չէր։ Ինչի չեմ վերացած, ինչ ունային թաքցնելու։ Թաքցրեցին, որովհետև էսի պետք ասես ծածկադմփոց անեին գնար, որտեղ Վալերի Պերմյակովը չէր սպանել, Այդա Ավետիսյանի հետ խոսքի չէր բռնկվել, միանգամից մտել ու սպանել էին Այդա Ավետիսյանին 3 պատրոն գլխից կրակելով ու անցել էին մնացած առաջ սպանել էին մնացած մյուսներին, այդ դրա համար չբերեցին։ Այդ ուք ներկայացրեցիք ձեր տեսակետները, հիմա ինչ եք պատրաստվում անել, հետագա ձեր քայլերը։ Հետագա մեր անելիքները արդեն ոչ թե սա քաղաքացիական հայցի համար ներկայացրած այս դատարը, որ տվածա, որ վճռաբեկ դատարանից հետո եվրո դատարան, այն ինչը որ չի բացահայտվել այս դատավարության ժամանակ, ես Երեմ Սարգսյանի հետ խորհրդակցելու եմ ու խորհրդակցել եմ, որ պետքա այն անձինք, եթե չեն քննվել այս գործի վերաբերյալ, եթե գործով վկա են, եւ ինչու պատասխան չեն տվել, բաներ կա, որ ես չեմ ուզում արտահայտվեմ, հարգելի Գևորգ Գևորքյան, հարգելի պարոն դատախազ, այն որ դուք ասեցիք Երեմ ջան, Երեմի ձեր խոսքով Երեմ, յանի ինձ եք ուզում հասկացնել, մեկ էլ Լուսինե Ավետիսյանին եւ Անահիտ Ավետիսյանին, որ
երկու հատ էլ ազգային անվտանգության ընտանիք դատապարտվի, աշխատակից դատվի, երեխեքն էլ յետիմ մնան։ Ձեռներդ ի՞նչ կընկնի, ձեռներներս շատ մեծ բան կընկնի, որ իրանց նման ոճրագործները համակարգից դուրս կգան, կմնա նորմալ համակարգ, որ այսենց անասունները, որ այսենց ընտանիքներ քանդեն, այսենց ընտանիքներ քանդվելու դեպքում կբացահայտվի, ոչ թե արդեն 5 տարի է ռազմական ինստիտուտի զինծառայողին կախեցին, հլի այդ գործը չի բացահայտվել։ Ուր մնաց Ավետիսյանների սպանված ռուսի ձեռքի արած ոճրագործությունը բացահայտվի։ Այդ դրանց նման անասունների շնորհիվ այսօր ապրում է այսինքն անկում այս երկիրը։ Այսինքն քաղաքական կամք է պետք, որ որոշում կայացվի, որ այս գործը բացահայտվի։ Այո։ Միանշանակ ես կարծում եմ ու համոզված եմ, որ քաղաքական կամք է պետք, որ այս գործը բացահայտվի։ Գևորգ Կոստանյանը պահկվել էր միլիցեքի հետևը, որ լեննականցի քաղաքացիները ձվով չտային գլխին։ Ինչի համար էր պահկվել։ Եթե դու մեղավոր չէիր, եթե քեզի մեղավոր չէիր զգում, որպես քաղաքացի, որպես մարդ, դու հենց այդ օրը պետք է հրաժարական տայիր։ Ոնց որ Գասպարյան Վովան հրաման չտվեց, հարգելի ոստիկաններ, ջարդեք միլիցեքին, Սերժ Սարգսյանը համակարգից հեռացրեց իրան։ Մի քանի օր հետո նորից վերեց համակարգ դրեց։ Նույնն էլ պարոն Գևորգ Գևորգյան, դուք հեռանայեք այս համակարգից, եթե արդար դատախազեիք, եթե օրենքի պաշտպանեիք։ Դուք ասացի կրիմինալ աշխարհից, այ Վարգանը մարդ։ Բարից անգամ, հա, սպառնացել են, որ դադարեցնեք միտինգները, սպառնացել են, թե հորդորում էին։ Եվ մեկը, եւ մյուսը։ Այսինքն դադարեցնեք, կբացահայտենք, հա։ Եվ մեկը, եւ մյուսը։ Համ սպառնացել են, համ էլ հորդորել են։ Այսինքն վախը, որ կանգնեցրեք, դուք կարող եք ձեր սուքը թող չքաղաքականացնեն, այնինչ էս ամեն ինչը քաղաքական մեր իրոքից, եթե ուզենային կբացահայտեին, որովհետեւ ես ասեցի սկզբից ու մինչե վերջ կարամ ասեմ, այն որ Զարուհի Փոստանջան ազգային ժողովում ասում էր, այ ընկերներ, այ համախմբված մեր գործ ընկերներ, բերեք Ավետիսյանների գործը մեր քաշենք, բոլորն ասում էին, այդ գործը ազգային ժողովի գործը չի, դա հատուկ իրավապահ մարմինների գործն է։ Ինչի համար, ինչի համար, եթե հանրապետությունում ապտեղի ունեցե ու ազգովի ծաղկե պսակ էիք ուղարկում։ Ամենայնդեպս մեր մեծ ցանկության դեպքում այս գործը դժվար չէր բացահայտել, մեծ ցանկության դեպքում։ Մենք սովորական քաղաքացի ենք, մենք այս բողոքից բացի ուրիշ բաների հնարավորություններ չունենք։ Բայց եթե զգաս, որ մեջքի թիկունքիդ մարդ կա կանգնած, այն մարդիկ, ովքեր որ հնարավորություն ունին շատ բաների հնարավորություն, հաստատ եթե իրանք ցանկանային, այս գործը կբացահայտվեր։ Ու այս գործը այն գործը չէր, որ չբացահայտվեր։ Պատրաստվում եք բողոք արկել վերակառուցել։ Մենք կբողոք արկենք, բայց միայն այս դատարանի վճիրը ստանալուց հետո, փոստով վճիրը ստանալուց հետո անպայման կհամագործակցենք, կհամաձայնեցնենք փաստաբանների հետ ու ըստ այդ։ Միջև Եվրոդատարան գնալու։ Ու ըստ այդ կողմնորոշվենք, բայց բողոք արկելը կբողոք արկենք։ Քաղաքացիական հայցը ինչ փուլում է վճռապետը։ Մի բան ասեմ քաղաքացիական հայցի վերաբերյալ։ Առաջին իսկ պահի բոլորը թող լսեն։ Առաջին իսկ պահից մեզ օգնություն են առաջարկել, մենք հրաժարվել ենք, որովհետև մենք մեր 7 արյունը չենք վաճառում։ Մենք արել ենք այդ ամեն ինչը, որ պետությունը տվյալ Ռուսաստանի Դաշնությունը իր թիկունքում հարված ստանա, թեկուզ մի չնչի, որ դրանից հետո իմանա ում է խրկում։ Իր պետության մեջ զենք չի տալիս ձեռքը, իսկ ասում է գնա Հայաստան, վերացրա երկու հատ մանկահասակ, 7 հոգի, որից երկուսը մանկահասակ։ Մեզ ընդհանրապես քաղաքը չի հետաքրքրում։ Մենք արել ենք այդ ամեն ինչը, համախմբված, որ իրանք պատժվեն նման ձևով, մենք չենք կարա իրանց ուրիշ ձև հավաստենք։ Մեզ դիտ այդ ընդհանրապես չի հետաքրքրում։ Մի հատ կարևոր բան ասեմ, էլի, ես մեր ժողովրդի շրջանում մեր այդ սպասողական վիճակի ժամանակ, երբ որ մենք սպասում ենք, որ դատը կայանա, տեսնենք դատից ինչ մանրուկներ կբացայտվի եւ այլն, մեր ժողովրդի մեջ շատերի մոտ կարեն խոսակցություններ են միտքը, իբր թե մեզ արդեն
հով են տվել, խոստումներ են տվել եւ այլն եւ այլն, դրա համար մենք չենք մասնակցում որևիցե քայլեր չենք ձեռնարկում եւ այլն եւ այլն։ Ուրեմն տեսեք, եթե քաղհայցով սկսվեր եւ վերջանար ամեն ինչ, Ռուսաստանը այդ քաղհայցը շատ շուտ կներկայացներ, որովհետեւ մեր ցայնը կդրեր COVID-ի դասը, չէ՞, բերանները փակեր, շատ շուտ կներկայացներ ու առանց որևիցե խնդրի այդ քաղհայցը կհասներ մեզ։ Բայց տեսեք, այդ մարտիկ նույնիսկ, այսինքն մեր դադավորից սկսած, մնացածին ես չեմ կարող ասել, դադավորից սկսած այդ քաղհայցը նույնիսկ վարույթը ընդունեցին ու անօրինական ձևով, մեկ ամիս հետո, որ արդեն մենք պետք է պատասխանները իմանանք, պատասխաններին ծանոթանանք, թե Ռուսաստանը արդյոք մեր ջերմ է թե ընդունել է, բայց մեկ ամիս հետո գնացել ենք պատասխաններին, ինքը այդ ընդունած վարույթը ընդունած օրը, պարզվում է, որոշում է ընդունել, որ քաղհայցը չպետք է բավարարվի։